Եթե դու Թուրքիայի հետ չունես հակասություններ, այլևս ինչի է պետք 102-րդ ռազմաբազան այստեղ։ Եկեք հիշենք, որ համենայն դեպս 102-րդ ռազմաբազայի տեղակայման հիմնավորումներից մեկն էլ այն էր, որ մեզ պետք է փրկել թուրքերից։ Թեպետ ես որքան հիշում եմ, Թուրքիան ընդհանրապես այս ամբողջ անկախությունից հետո Հայաստանի վրա հարձակվելու այդպես բուռն ցանկություններ չի դրսևորել։ Մոտիվներ, գիտեք, մոտիվները ձևավորվում են ըստ շահերի։ Մոտիվները ըստ շահերի են ձևավորվում, շահերը փոփոխական են։ Հիմա եթե մեզ պետք է Թուրքիայի հետ բարեկամական, հնարավորինս բարեկամական հարաբերություններ հաստատել, դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ Գիտեք, թուրքերը կոտորել են նաև հույներին, թուրքերը կոտորել են նաև բուլղարացիներին, թուրքերը կոտորել են նաև հրեաներին։ Թուրքերը միայն հայերին չեն կոտորել։ Իմ ասածի մեջ բնավ ցեղասպանության ժխտում չորոնեք։